1988 թվականին Սպիտակում երկրաշարժի ժամանակ մահացավ 3 բնակչից մեկը։ Հազարին Ճապոնիայի Կոբե քաղաքում նույն հզորության երկրաշարժին զոհ գնաց 3000 բնակչից մեկը։ 2003 թվական դեկտեմբերի 26 6.5 մագնիտուդ հզորության երկրաշարժից 200 000 բնակիչ ունեցող Իրանի Բամ քաղաքը 85%-ով ավերվեց։ Զոհերի թիվն անցավ 50 000-ը։ Նույն թվականի դեկտեմբերի 22-ին Կենտրոնական Կալիֆոռնիայում տեղի ունեցած նույն 6.5 մագնիտուդ հզորության երկրաշարժից ընդհանուր առմամբ փլուզված և մասամբ վնասված շինությունների թիվը չէր անցել 40։ Զոհվել էր ընդամենը 2 մարդ։ Մարդիկ մեռնում են ոչ թե երկրաշարժից, այլ վատ կառուցված շենքերի փլուզումից և իրենց անիրազեկությունից։